ներկայացնում։ Դատարանը որոշեց որպես խափանման միջոց ընտրել կալանքը 2 ամիս ժամկետով, ներառյալ սահմանափակումներով համապատասխան, բացառությամբ կնոջ և երեխաների հետ տեսակցությունների։ Ինչ հիմնավորմամբ, ինչ հիմնավորմամբ։ Հիմնավորումները դեռ չեն կարդացել, չեմ կարող ասել։ Նոր ենք ստացել որոշումը, չեն կարդացել։ Սպասելի էր մեզ համար, այլ գնահատական չեմ կարող տալ։ Զուտ հաշվի առնելով այն հանցագործությունների բնույթը, որով որ մեղադրանք էր ներկայացում, ինչպես նաև մեր դատական համակարգի որոշակի կաշկանդվածությունը կարող եմ ասել։ Այո, միանշանակ։ Միանշանակ։ Սահմանափակումներից, Սահմանափակումներից դրվել է սահմանափակումներ, բացառությամբ կնոջ և երեխաների հետ տեսակցություններից։ Որտեղ են տեղափոխելու հետո Դավիթ Գալստյանին, տեղյակ եք։ Այս պահին Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ, հետագայում չգիտենք, կարող է փոխվի։ 160 թեմի հարգելի հետևողներ, ինչպես տեսաք, փաստաբանը տեղեկացրեց, որ Արցախի Հանրապետության Ազգային Ժողովի Արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանը 2 ամսով կալանավորվել է, նրան կտեղափոխեն Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։